Եվ Դավիթ, ինչպես հասկանանք, երբ տկար եմ, այն ժամանակ եմ զորավոր։ Դե Պողոս Արաքյալի խոսքն է, որ ինքը կարընթացին իր համայնքին բացատրում է հոգևոր ծառայության պլետը։ Սա ոչ թե ես իմ մարդկային ջանքերով, ուժերով, գիտությամբ եմ, որ հասնում եմ այդ հաջողությանը, այլ երբ որ գիտակցում եմ իմ տկարությունը, այդ խոնար ծառայության մեջ Աստծո շնոր առատանում է, որտեղ որ մարդը վերագրում է իրեն, իր կարողություններին, իր հաջողությունները, մտածում եմ, որ ինքը այդքան ուժեղ է, խելացի է, գիտակ է, հաջողակ է, դրանից է պարտանում է, մեծամտանում է, և չի պտխաբերում իրա, որտեղ Աստված չի ջրում այլևս այդ ծառը, որ ինքը հպարտության պտխաբերի, բայց երբ մարդը հասկանում է, որ ինքը իսկապես տկար է և կարիք ունի Աստծո շնորհի և այն ինչ որ անգամ ինքը հաջողում է, հասկանում է, որ դա ոչ թե իր սեփական հաջողությունն է, այլ Աստծո հաջողությունն է, այն ժամանակ ինքը իսկապես զորավոր է, որտեղ ինքը Աստծո ձեռքի մեջ գործիք է։ Իսկին տկարությունը դա խոնարհություն է, շատ ընկալային։ Գիտակցում է, այսինքն խոնարհությունը այդ տկարության գիտակցումն է, որ դու հասկանում ես կյանքի իրականությունը, այն որ ոչ թե դու ես ամեն ինչ հասնում, այն դու ավելի շատ ինչ-որ չափով օգտվում ես այդ մեջնորդներին, որ Աստված քեզ տալիս, ակը տկարության համաձայն կարող էր շատ ավելին հասնել, բայց քո ծուլության, քո անգիտության և շատ թերությունների պատճառով այդ մեծին չես հասել, դրանով մարդը հպարտանալու է, մեծամտանալու առիթ, բայց որ մարդը մի փոքր բան անում է և դրանով մտածում է, որ ինքը ամենաամենանը, ինքը երբեք մեծ հաջողության չի հասնի։ Այսինքն դա մարմնական տկարության հետ կապ ունի։ Նաև, այսինքն դե ինքը ասում է, ինձ մարմնի խայթ է տրվել Սատանայի հրեշտակ, որ ինձ մշտապես խանգարում է, ինքը խնդիր ուներ։ Իսկ այդ մարմնավոր տկարության մեջ ևս մարդը հոգին զորանում է։ Ինչպես է զորանում։ Մարդու մարմնի հոգու այդ պայքարը ինքը մշտական խնդիր է, այսինքն մարդը երբ որ մարմնավոր ցանկությամբ առաջնորդվում, երբ որ միայն իր մարմնավոր հաճույքի մասին է մտածում, իր հոգին տկարանում է, նվազում է և դառնում է անպիտան, երբ որ մարդը, այսինքն տկար մարդը կամ հիվանդ մարդը ինչի մասին է մտածում, առողջանալու մասին է մտածում, չի մտածում քեֆանի։ Այև այդ մարմնավոր տկարությունը նպաստում է մարդու հոգևոր աճի, հոգևոր զարգացման, արժեքների վերաարժևորման եւ այդ։ Բայց դա ամեն մարմնավոր տկարին վերագրենք, թե այն մարմնավոր տկարին, ով որ Աստծո խոսքն է ուսումնասիրում, կարդում, եկեղեցի գնում։ Դա առիթ է մարդու համար, այսինքն դա տրվում է որպես հնարավորություն, եթե դու դա ոնց որ խաղում ես, գիտակցում ես, դրանից շահում ես, եթե չէ, եթե դու շարունակում ես անգամ գուտակարության մեջ պատրանք իլյուզիա ստեղծել, որ դու ամենալավն ես, ամենազորեղն ես, այդ պարագայում էլ չի աշխատում, բայց հիմնականում իմ փորձից ասեմ, որ մարդը իր տկարության մեջ, թե մարմնավոր տկարության մեջ, թե վատության ժամանակ բավականին հզոր է, բավականին ապաշխարության, Աստծո հետ շփվելու աղոթքի, դարձի հնարավորություն և շոշափելի է դա իրա մեջ, ինչ չես կարա ասել այն մարդկանց մեջ, ովքեր որոնք գիշեր փնտրում են, այսինքն առողջ է, ինքը փնտրում է, ուղղակի հաճույք, ինքը այդ առողջությունը չի վայելում որպես այդպես, ինքը այդ առողջությունը գիտակցված ձևով քայքայում է, իր առողջական վիճակը օր-օրի վատացնում է, բայց այդ ու հանդերձ նրա մեջ էլ ինքը երջանկություն չի գտնում, որտեղ մարդու պահանջմունքը հոգևոր է և մարմինը երբեք չկար այդ հոգևոր պահանջմունքը բավարարի, մարդը երջանիկ կլինի ոչ թե այն ժամանակ, երբ որ իր փորը կուշտ լինա, երջանիկ կլինի այն ժամանակ, երբ որ իր հոգին սիրտը խաղաղ լինի և այնտեղ Աստված մնա։ Ամեն։